Մամուլի ամենաուշագրավ լուրերը։ Սեղմեք լայք և բաժանորդագրվեք։ Լարվացիրավիճակ 7-րդ մասիվում քաղաքացիների եւ ոստիկանների միջեւ բախում տեղի ունեցավ։ Քիչ առաջ լարվացիրավիճակ էր նոր նորնորքի 7-րդ զանգվածում Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները կանդում էին հունան ավետիսյան 5 հացայում գտնվող երկու քարեշինությունները, որոնք ավտոտնակեային ծառայում բնակիչների համար։ news.armdaily.am Պուտինը վերահաստատեց վերջնագիրը Հայաստանի։ Վալդայ ակումբում իր ելույթում Ռուսաստանի իらっしゃնության նախագահ Պուտինը կարգին խոսափել է Լեռնային Ղարաբաղ անվանումից եւ Արցախի քննդրի հիշատակումից եւ խոսել խորհրդային քարտեզների հիման վրա Հայաստանի հարաբերության եւ Բաքվի саհմանազատման ու փոխադարձ ճանաչման մասին։ Երակոգմ հայտարարությունը ներկայացնելով որպես գարգավորում Պուտինը վաղ այսօր կննել է Հուլիսի 20-ին Ալիևի հետ հանդիպմանը իր հայտարարությունները։ Հիշեցնենք, որ այդ հանդիպմանը Պուտինը իր աճյուղություններ հայտնել Արցախը հարագից շրջաններով տարալուծելու Բաքվի ծրագրերին, խուսափելով Լեռնային Ղարաբաղ անվանումից, որը ընդադրում է քաղաքական որոշակի կառխավիճակ։ Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծվածության եւ ղարքավիճակի բացառման Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը ալբան չեր ընդհանրում։ Նրանից հետո Ալիևը միջազգային համայնությունից պահանջեց չկիրառել Լեռնային Ղարաբաղ անվանումը, քանի որ Լեռնային Ղարաբաղ արդեն չկա։ Կա Ղարաբաղ տնտեսական գոտիավորման եւ դրա հիմնվա ներքին վարչական վերակազմավորման արձանցքում։ Դերևս կան կարևոր ծրագիրներ մասնավորապես անհրաժեշտ է պայմաններ ստեղծել տարածաշրջանում երկարաժամկետ գarczavorման համար այս պայմանները կարող են ստեղծվել միայն այն դեպքում եթե երկու կողմերը ընդունեն ձեռբերված պայմանավորվածությունները որպէս յերկարաժամկետ ասել է պուտինը խոսելով սահմանազատման մասին պուտինը ասել է Հիմա ամենակարևորը սահմանին տիրող իրավիճակի կարգավորումն է։ Եվ այստեղ իհարկե առանց Ռուսաստանի մասնակցության ոչինչ հնարավոր չէ անել։ Այստեղ նույնիսկ մենք ուրիշի կարիք չունենք, բացի երկու կողմերից եւ Ռուսաստանից։ Ինչու՞, որովհետեւ այստեղ շատ բարձ պրագմատիկ բաներ կան։ Այո, որովհետև ռուսական բանակի գլխավոր շտաբում կան քարտեզներ, որոնց ցույց են տալիս թե ինչպես է անցել միութենական հանրապետությունների միջև սահմանը խորթային տարիներին։ Այստեղ կան բաներ, որոնք նաև փող զիճումներ են պահանջում, ինչ որտեղ պետք է ուղղել, ինչ որտեղ ինչ որ բան փոխանակել, նկատի ունի տարածքները։ Միայն այն, այն բանի համար, որ դա ճանաչվի։ Բարձը դա ձեռնտու է երկու կողմերին։ Երաքողմ հայտարարության հիմն առը երկարաժամկետ կարկավարման եւ սահմանազատման հարցում փող զիջումների վերաբերյալ Պուտինի հայտարարությունները վկայում են լղըից հետո Հայաստանի սահմանների տարանցման մտադրությունների մասին առաջնորդվելով Բաքվի զինվազներ խորումները Հայաստանի հarapետության տարածք։ Նկատենք որ Ալիևը եւ Փաշինյանը Հայաստանին պարտադրվող սահմանազատումը բացատրում են հենց ԽՍՀՄ վարչական կարտեզներով, որոնց գտնվում են Ռուսաստանի Դաշնության գլխավոր штаբում, թե կարտեզի ո՞ր վարկածները կկերան ռուսները դժվար չի ընդհանրել։ Այս ամենը վկայում է Ռուսաստանի աշխարհակաղակական լիակատար տապալումը Կովկասում եւ Հայաստանում։ Ինչու որ փունում Մինսկի խմբի ներգրավման մասին Պուտինի շահագրգռանկը ընդամենը հաստատում է այս հանգամանքը։ Հայաստանի ղեկինի շանությունը նաև նախագահ Սերժ Սարգսյանը, որովեկ երբ չերկեցին Արցախի այժ նախագահ Արտուր Թովմասյանի այն հայտարարությունը, որ 2016-ի հուլիսին Սերժ Սարգսյանը Արցախի խորհրդարանի падգամավորների եւ Արցախյան առաջին պատերազմների ակնառու վետերանների հետ հանդիպմանն ասել է, որ պետք է վերադարձնել տարածները, այլապես վաղը Կարս, կարս երկի օրինակով կարող են երկել եր, Ստեփանակերտ Ստեփանակերտ։ Անցել են ամիսներ, բայց որևէ մեկը չի ասել, թե չեն հնջել այդտիসি խոսքեր։ Իհարկե հարց է, թե ինչու է Արցախի այժմ նախագահը ներկայումս 44 օրյա պատերազմից հետո միայն բարձրաձայնում այդ մասին, այլ ոչ թե 2016-ին, 2017-ին, 2018-ին։ Բանն այն է, որ ծեր Սարգսյանը ፓստորեն դրանով ասել է, որ տարածքները Չወዳ դարձնել ու դեպքում կլինի պատերազմ։ Իհարկե շատ ավելի թափանցիկ տեքստով Սարգսյանը պատերազմի անխուսափելիության մասին խոսել է 2018-ի ապրիլի 17-ի խորհրդարանական իր Երուսում, բայց այս ժամանակ արդեն հանրապետությունում այլ իրավիճակ էր։ Բայց այստեղ դերևս առաջանում է մեկ այլ էական հարց։ Իսկ արդյոք այս իրավիճակը հետևանքը չեր այն լրուցան, որ հաջորդել էր 2016-ի հուլիսի Ստեփանակերտյան հանդիպմանը։ Դա հասկանալու համար դերևս պետք է իմանալ հարցի պատասխան, թե ինչ է արձագանքել այդ ժամանակ լսարանը Սերժ Սարկսյանին։ Բայց այդ հարցը միայն լսարանը չէ, այլ ընդհանրապես Հայաստան-Արցախ ամբողջ քառավարող տնտեսական համագործակցություն։ Անդորrum համագործակցը ոչ միայն ՀՀԿ-ի իմաստով, այլ իր տարբեր Իշխանական եւ այսպիսի կոչված ոչ իշխանական թևերի նրանք հայտարարել են որ պետք է պահել տարածքները ու պատրաստվել պատերազմի թե պարզապես հրաժարվել են ստանձնել որևէ դիրքորոշման պատասխանատվություն այն ամբողջապես թողնելով Սերժ Սարկսյանի վրա իսկ Սերժ Սարկսյանը հիանալի դիտեր պատկերացնում էր որ հարցակողը չեր լինելու միայն Ադրբեջանը այլապես չեր խոսի Ստեփանակերտ Ստեփանակերտ երկելու մասին նա պատկերացնում էր որ հարցակողը լինելու է թուրքեն իսկ ռուսաստանը պայմանավորվելու է նրա հետ բայց մյուս կողմից էլ առաջանում է հարց Իսկ Սերսարսյանը 2016-ի հուլիսին քաղաքական որոշման հանգելու առարկայությամբ եւ կոնկրետությամբ ովևէ բան առաջարկել է կառավարող համակարգին, դեպարտզապես ասել է, որ որពեզի հետո արդեն որոշակի իրավիճակներում կարողանա մատնացույց անել, թե ինքը բաց ներկայացրել է իրավիճակը, չի ཐակտրել ոչինչ, հետեւաբար միակ պատասխանատուն չէ։ 44 օրյա ապատերազմի հանգամակների ուսումնասիրությունը պետք է սկսին ազ ազգույնը 2016-ից՝ հաշկանալու համար թե ինչ հնարավորություն ուներ Հայաստանը եւ ինչ արդյունավետությամբ է օգտագործվել կամ խաղաղ կարգավորման կամ ապատերազմի պատրաստվելու հնարավորությունը։ Ինչու է 2017-ի խորթանային ներդրուսյալ ընդհարձ առաջին նախագահ Տեր Պետրոսյանը հայտնել հարցը Поздичумով կարգավորելու Սերս Սարգսյանի պատրաստականության իրադարձությունը եւ ինչու է խորթային ներդրությունից առաջ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարանը հայտարարել ըստեության ձերքերը լվանալու մասին։ Срочно, Украина будет делать танки для США. Первый образец танка "Оплот" отправлен в Америку. Украинский основной боевой танк "Оплот" который Пентагон заказал в 2018 году. Спустя три года отправился в США, отгрузка совпала с визитом американского министра обороны Ллойда Остина в Киев. Машину подготовили к отправке на предприятие завод имени Малышева. Этот танк был изготовлен уже достаточно давно и за последний год принял участие в нескольких показах для военных других стран. Сообщается о том, что танк для американского заказчика был произведен в максимальной комплектации. Украинские СМИ называют ее топ-комплектацией. При этом танкоплот обошелся США в 7 миллионов долларов. Это на 2 с лишним миллионов долларов дороже оплотов, которые были законтрактованы Таиландом. И это примерно в 2,5 раза дороже цены оплота в базовой комплектации, которая используется на самой Украине. Именно такая цена была предусмотрена итоговыми договоренностями. Сам контракт подписывался в 2018 году. Теперь стало известно, что танк с завода имени Малышева отправлен в США, где ему собираются найти особое применение. Об этом применении немало рассуждали военные эксперты. Одно из направлений такого использования ⁇ в качестве танка условного противника при проведении учений на американских военных базах. Это косвенно подтверждается тем, что ранее США уже заказывали некоторые образцы вооружений на Украине с целью их применения именно на военных учениях. В то же время обсуждается и вопрос цены украинского танка для США, подозревается и возможное налаживание производства для американской армии.